Գաղտնիք չէ, որ տրանսպորտային միջոցը ոչ ստապ վիճակում վարելն առաջացնում է վարչական պատասխանատվություն։ Սակայն այդ պատասխանատվության չափը տարբեր է, կախված վարորդի արյան մեջ պարունակվող ալկոհոլի չափից։ Տրանսպորտային միջոցները ոչ ստապ վիճակում վարելը, եթե վարորդը միայն ալկոհոլի ազդեցության տակ է և ցանցանքը չի պարունակում վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության նորեզգրքի 126-րդ հոդվածի 2-րդից 6-րդ մասերի հատկանիշները, առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 100 ապատիկի չափով։ Նույն արարքը կատարել է, եթե վարորդի արյան 1 լիտրի մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը գերազանցում է 1 գրամը, կամ եթե նրա 1 լիտր արտաշնչած օդի մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը գերազանցում է 0.5 միլիգրամը, առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 150 ապատիկի չափով։ Վարորդի ոչ ստապ վիճակում լինելու փաստի որոշումը կարող է իրականացվել տեխնիկական միջոցով կամ բժշկական փորձաքննությամբ։ Անձի արյան մեջ մաքուր ալկոհոլի պարունակությամբ ոչ ստապ վիճակի որոշումը իրականացվում է բժշկական փորձաքննությամբ։